Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ ասել, որ կարծում եմ ոչ ոք որևէ կասկած չունի, որ այս ամեն ինչը արվում է միմյան համաճարակի դեմ նառնելու համար, հա, եւ որևէ դավադրության տեսություն այստեղ ընդհանրապես տեղին չի։ Բայց միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ մենք պետք է շատ զգուշ լինենք, որովհետեւ ընդհանրապես գաղտնի ծառայությունները, ուժային մարմինները եւ այլն ունեն իրենց գործունեության որոշակի տրամաբանություն, որը հաճախ կախված չի անգամ նրանից, թե որ քաղաքական ուժն է իշխանության, հա, այսօր կամ 5 տարի հետո կամ 10 տարի հետո։ Միշտ այդ համակարգը փորձում է հնարավորինս շատ վերահսկել եւ իր տրամաբանությունից ելնելով, դա ճիշտ է, բայց միևնույն ժամանակ հասարակությունը իրավունք ունի իհարկե այդ տրամաբանությունով չարաշնորթվել։ Սա, այսպես ասած, տեսական մասն է։ Հիմա կոնկրետ մի քանի նկատառումներ, որոնք էլի եթե հնարավորություն լինի վերջում գուցե արձագանքեք, պարոն նախարար։ Նախ շատ խոսվեց այդ հեռախոսազանգերի վերաբերյալ, իրոք ես էլ քանել համոզված չեմ, որ դա էֆեկտիվ է, որովհետև օրինակ իմ դեպքում ես ում հետ հեռախոսով եմ խոսել, այդ մարդկանց հետ չեմ հանդիպել։ Եթե հանդիպել եմ, հեռախոսով չեմ զանգել։ Գումարած դրան, ասված մեսենջերներ կան եւ այլն եւ այլն։ Ես ասենք մեսենջերներով ես վերջի օրին խոսել եմ մարդկանց հետ, չգիտեմ, Պիտերբուրգից, Օմսկից, չգիտեմ, եւ այլն եւ այլն, բնականաբար չեմ հանդիպել։ Ոմանց հետ կարող հեռախոսով էլ խոսած լինեմ։ Դա ընդհանրը, նույնիսկ եթե մի կողմ դնենք մարդու իրավունքների խնդիրը, ավելորդ ինֆորմացիա է, որը կարծում եմ բարձրացնելու է հենց մեր գործը։ Եվ մի եւս մի նկատառում, որը ապանձնավորման հետ է կապված, Եթե պետք է ես կարծում եմ աշխատենք հնարավորինս ճշգրիտ, ինչ է նշանակում ապանձնավորում։ Օրինակ, եթե իմ անունը չկա, բայց իմ հեռախոսի համարը կա, արդյոք դա չի կարող ներկայացվել որպես ապանձնավորում, հա, այսինքն ինչ է նշանակում ապանձնավորումը։ Եվ երրորդը, այնուամենայնիվ, ես կարծում եմ, որ խնդիրը, եթե նույն մարմինը եւ հավաքագրում է տեղեկատվությունը եւ նաեւ այդ տեղեկատվությունը հետո պետք է ոչնչացնի, որովհետև ի վերջո միշտ երրորդ կողմի վերահսկողությունն է պետք, այսինքն պետք է մտածենք, մենք մեր գործընկերներից հետ հիմա նոր զրուցում էինք եւ այսպեսի առաջարկ արվեց, որ գուցե նաեւ խորհրդարանը խումբ ստեղծի, որը կվերահսկի նաեւ այդ գործընթացը, դրա մասին եւս պետք է մտածել։ Ամեն դեպքում կարծում եմ դեռևս շատ պետք է, շատ բաներ կան, որոնց շուրջ պետք է մտածենք։ Շնորհակալություն։